Ռեհանի բուժիչ հատկությունները, որոնց մասին քչերը գիտեն։ Հնդկաստանում ռեհանը համարվում է սուրբ բույս, որն օգնում է ձեռք բերել աստվածային ոգեշնչում։ Հնդիկները կարծում են, որ դրա ուժն այնքան հզոր է, որ այն նույնիսկ անվանել են անձնագիր դեպի երկինք։ Ռեհանի հայրենիքը համարվում է Ասիայի արևադարձային շրջանները, որտեղ ի տարբերություն Եվրոպայի, ուր ռեհանը հասել է միայն 16-րդ դարում, այն լայն տարածում է ունեցել խոհանոցում ավելի քան 5000 տարի։ Իսկ հենց նույն Օկիմում անվանումը ծագել է հունարեն արքա բառից։ Ռեհանը մեծ տարածում ունի նաև Կովկասում, որտեղ էլ ասում են՝ «Նա, ով ռեհան է ուտում, երկար է ապրում»։ Ռեհանի օգտակար հատկանիշները։ Նախ եւ առաջ ռեհանը հրաշալի միջոց է տարբեր տեսակի բարձր ջերմության դեպքում։ Բարձր ջերմությունը ինքնին հիվանդություն չի համարվում։ Սա նախանշան է, որ օրգանիզմը պայքարում է որևէ ինֆեկցիայի դեմ։ Մարմնի ջերմաստիճանի բարձրացում կարող են առաջացնել տարատեսակ վիրուսները, բակտերիաները, սնկային հիվանդությունները կամ ալերգիկ երևույթները։ Ռեհանը համարվում է բնական հակաբիոտիկ միջոց, և բակտերիասպան, սնկասպան և հականեխիչ հատկանիշների շնորհիվ այն արդյունավետ կերպով ազդում է ջերմաստիճանի բարձրացման պատճառի վրա և իջեցնում է ջերմությունը։ Մեծ քանակությամբ վիտամին C-ի և ռուտինի շնորհիվ ռեհանի օգտագործումը խթանում է անոթների պատերի ամրությունը, կանխարգելում է դրանց փխրունությունը, իսկ ռեհանի բաղադրության մեջ մտնող հակաօքսիդանտները պաշտպանում են սրտանոթային համակարգն ու կանխարգելում են ազատ ռադիկալների բացասական ազդեցությունը։ Այս բույսի բաղադրության մեջ մտնող տարրերը նաև նվազեցնում են վատ խոլեստերինի մակարդակը, լավացնում են արյան շրջանառությունը։ Ռեհանի շնորհիվ սիրտը ստանում է այդքան անհրաժեշտ կալիումը։ Ռեհանի թուրմ։ Մեկ ճաշի գթալ չորացրած ռեհանի կամ 30 գրամ թարմ ռեհանի վրա լցրեք մեկ բաժակ եռացրած ջուր, կափարիչը ծածկեք և թողեք թրմվի կես ժամ, ապա քամեք և օրական 3 անգամ 1/3 բաժակ խմեք այս թուրմից, ուտելուց 30 րոպե հետո։ Հակացուցված է հղիներին, բոլոր նրանց, ովքեր սրտամկանի ինֆարկտ են տարել, ինսուլտ, ունեն թրոմբոֆլեբիտ կամ ներքին վերջույթների թրոմբոզ, էպիլեպսիա, սրտի իշեմիկ հիվանդություններ, արյան ցածր մակարդելիություն, սրտանոթային հիվանդություններ։ Ռեհանը մեծ քանակությամբ սնդիկ է պարունակում։ Փոքր չափաբաժնով սնդիկը դրական ազդեցություն ունի, այն պաշտպանում է օրգանիզմը վնասակար բակտերիաներից, սակայն մեծ չափականակի դեպքում կարող է վնասել օրգանիզմին։ Այդ իսկ պատճառով չափազանց կարևոր է ռեհանով բուժման դեպքում պահպանել չափաբաժինը։ Այս նույն պատճառով էլ ռեհան խորհուրդ չի տրվում մինչև 7 տարեկան երեխաներին։